Չէ, ժողովուրդ ջան, ես մի բան էլի, մեկ էլ սրան հակադարձ բան են ասում, ասում են, «Տո դուք որ վաղը պաշտոն չունենաք, ի՞նչ»։ Որ վաղը պաշտոն չունենանք, ի՞նչ։ Մի հատ ասեք էլի, ի՞նչ։ Որ վաղը պաշտոն չունենանք, կարենալու ենք ու անելու ենք այն նույն բանը, ինչը որ կարում ենք ու անում ենք հիմա, գիտեք խի։ Որտեւ մենք հիմա ԱԱՑ-ին չենք ուղարկում, որ մեր սիրած աղջկան մոտեցող տղայի գլուխը ջարդի, որ մեր տղայական ու անձնական հարցերը լուծի։ Մենք մեր հարցերը էլի մենք ենք լուծում։ Էլի ինքներս ենք անում։ Ոնց կարում ենք, լուծում ենք։ Մենք ինքներս ենք անում։ Մենք մեր փողոցից սկսած, մենք մեր դպրոցական տարիքից սկսած, մանկապարտեզի տարիքից սկսած, մենք ինքներս ենք մեր հարցերը լուծել։ Այս դալիճի այս թևում նստած մարդիկ իրանք են իրանց հարցերը լուծել։ Կռիվել են իրանք արել, ծեծել են, ծեծվել են, իրանք են արել, հասկանում եք, այս մարդկանց տենց սպառնալ, որ վաղը իշխանություն չլինի։ Է դուք հա որ իշխանություն չէ, կանանոց հետևն եք գնացել թաքնվել։ Թող ինձ ներեն մեր բոլոր կին գործընկերները, կանանց թիրախավորում չի, էլ։ Հենց դա կանայք ուժեղ են, որ նրանց թիկունքում թաքնվում են, դա նկատի ունեմ։